Հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ժամանակակից արագ փոփոխվող տեխնոլոգիաների աշխարհում ուսուցումը դառնում է ողջ կյանքի ընթացքում իրականացվող գործողություն։ Այսօր աշխարհը կարիք ունի արդյունավետ և ճկուն ուսումնառության, որը հնարավորություն կտա ցանկացած վայրում, ցանկացած ժամանակ անհատական ուսում ստանալ նրանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Նոր կորոնավիրուսի տարածմամբ և մեր երկրում արտակարգ իրավիճակով պայմանավորված պետությունը պարտադրված է գնալ մինչև այժմ չկիրառված քայլերի։ Այդ շրջանակում է նաև անցումը հեռավար կրթության, որը կարող է որոշակիորեն լուծել կրթական գործընթացում հայտարարված երկարատև դադարի խնդիրը, ինչպես նաև նպաստել կրթության հասանելիությանը։ Համավարակն ունի իր տրամաբանությունն ու մարտահրավերները։ Ուստի անկախ իրավիճակից կրթության շարունակականությունը ապահովելու համար արդեն բավականին երկար ժամանակ է հեռավար դասեր են կազմակերպվում։ Իհարկե, հեռավար կրթության հեռանկարն ու առավելությունները կասկածի տակ չեն դրվում ապագայի կտրվածքով, սակայն այսօր ակնհայտ է մեր հանրապետության անպատրաստ լինելը համատարած հեռավար կրթության անցմանը, որովհետև ամենից առաջ հեռավարությունը պահանջում է հզոր անխափան աշխատող համացանցային կապ։ Երկրորդ կարևորագույն գործոնը մարզային բնակչության համակարգչային թվային տեխնիկայով ապահովածության ցածր մակարդակն է։ Ներկայումս ուսումնական հաստատություններն անցկացնում են հեռավար պարամունքներ, իսկ թե որքանով են իրականացվում կրթության պետական չափորոշիչների պահանջները դեռևս պարզ չէ։ Շատ է խոսվում, որ կրթության ոլորտում չկան ռիսկերի կառավարման արդյունավետ ռեսուրսներ, իսկ համավարակով պայմանավորված ճգնաժամն էլ ցույց է տվել համակարգի խեղճությունը, քանի որ դպրոցներում համակարգիչների սակավություն է։ Ցանկանում եմ նաև խոսել ԿԳՄՍ նախարարության կողմից կայացված 2019-20 տարվա մինչև մարտի 13-ը ստացած գնահատականներով փակելու որոշման մասին։ Նաև ասեմ, որ ստացել են բազմաթիվ զանգեր, ինչպես ուսուցիչներից, այնպես էլ աշակերտներից և ծնողներից։ Նրանք իրենց հիմնավոր դժգոհություն են արտահայտում վերոհիշյալ որոշման վերաբերյալ։ Հարգելի նախարարություն, ինչպես նշում եք, աշակերտների մոտ 20%-ը օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով չեն կարողացել մասնակցել հեռավար դասերին, առաջնորդվելով սոցարթարության սկզբունքներով բոլորին հավասար վերաբերմունք ցուցաբերել և արդյունքները ամփոփել մինչև մարտի 13-ը ստացած գնահատականներով։ Երկու ամիս գերազանց աշխատած աշակերտները դուրս է գալիս, կորցնում են աշխատանքի արդյունքը գնահատականները։ Եթե վստահում ենք ուսուցիչներին, որոնք տկնաճան աշխատանք կատարեցին, հաշվի առնենք նրանց կարծիքը, աշակերտներին ճիշտ գնահատելու հարցում, և ուսուցիչի և աշակերտի և ծնողի համար շատ կարևոր է աշխատանքի գնահատումը։ Ասում եք, շարունակում ենք հեռավար կրթությունը մինչև մայիսի 23-ը, այսքանից հետո ինչպես առանց այն էլ անհնարին հնարավոր դարձնող ուսուցիչը կապահովի աշակերտի հետաքրքրությունը սովորելու նկատմամբ։ Կարծում եմ, կարելի է ոգեշնչել և 80%-ին, և 20%-ին ամեն մեկին յուրահատուկ մոտեցում ցուցաբերելով։ Հորդորում եմ չխեղել տասնյակ հարյուրավոր շրջանավարտների ապագան, կազմակերպել արդար ու թափանցիկ քնություններ, քարտ չգցելով նրանց ճակատագրերին, անդրադառնալով հեռավար կրթության իրականացման ու ուզում եմ երախտիկի խոսքեր հղել ուսուցիչներին, ովքեր արտակարգ դրության պայմաններում շարունակում են կատարել իրենց առաքելությունը։ Շնորհակալություն։